Ժողովուրդ ջան, ուրեմն սենց։ Ես մի հատ բան ասեմ, ձեզ իմ կարճ խելքով որտեղ եք տեսել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, մինչև վարչապետ դառնալը 27 տարեկանից, բերդերից, չգիտեմ, տարբեր քաղաքական դաշտերից հայ հասարակության համար կռիվ տա, հայ հասարակության համար արուն ու արցունք թափի, պադվալներում մեկուսացվի, հեղափոխության ժամանակ փշալարերի մեջով անցնի, այս կիսախալխուլ ժողովրդի համար որտեղ եք տեսել նման հայ քաղաքական գործիչ? Եթե տեսել եք, ձեր բոլորին կոչ եմ անում, ինձ բացատրեք դրա մասին, եթե դուք տեսել եք հայ քաղաքական գործիչ, հայ ղեկավար, հայ վարչապետ, որ անցել է այդքան բարդությունների մեջով ու կանգնել է ժողովրդի կողքին. Մարդը կարա մի տարի, երկու տարի, երեք տարի, 14 տարի, մարդը չի կարա 25 տարի շուրտված խաղա։ Սա Սնդուկյանի թատրոնը չի, ժողովուրդ, եւ ներկայիս գործող, բայց փլուզված, ավիրված 17 կուսակցություններ։ Դուք երկու անգամ ոտնահարեցիք հայոց սահմանի կանգնած այս արդար տղերքի, թե ընգած տղերքի արունը, ժողովուրդ ջան, 17 կուսակցություն ջան, թե կիսականգուն ավիրված վիճակում կանգնած տղերքինը, թե հիվանդանոցում վառված, արված, ջարխուխուրտելած տղերքի արյունը դուք պղծել եք, ավիրել եք, այնքան ենք խոսացել, որ ջրազրկվել ենք, որտեղ եք տեսել զինվորը 40 օր պատերազմի դաշտում? Շնորհակալ ենք ներկայիս գործող իշխանությունից, շնորհակալ ենք մենք բոլորս Սփյուռքում գտնվող մեր հայությունից, նրանց տված աջակցություններից, բոլորը օգնել են մեզ, այդ բոլորի շնորհիվ զինվորը առողջ, չպարտ, կիսաառողջ կանգնելա, թե ինչ ա եղել, նախդի հիմա 45 օր հետո անլողանալ, անսափրվել, իջելա տուն, այս կորոնավիրուսի ծանր ժամանակ ամեն ինչից տուժած զինվորը իջելա տուն, Հայաստանի մեջ պոստ եք ստեղծել, նախկին 17 կուսակցություններ սարքել եք, չգիտեմ ինչ բանդալիզմ ստեղ, որ հասարակությունը տանջված պոստից իջելա ու ստեղ նորից պոստ եք առաջացրել, դիրքեր եք սարքել, ես անմեղ ու տանջված երեխեքը կանգնել են ստեղ, ինչ որ պաշտպան են կայնում, ում եք պաշտպան կայնում? Պարոն Փաշինյանին, մի մարդու, որ կայնելա զինվորի կողքը, որ կայնելա բազմազավակ ընտանիքների կողքը, մի մարդու, որ քայլելա ժողովրդի հետ, քայլելա հասարակության հետ, հասարակության հետ հաշվի անստե, ու խոսքը հաշվի առե հասարակության, ում դեմ եկել է, ինչ իշխանափոխություն, ինչի մասին է խոսքը? Նարան ով ա, ով ա նարան, ով ա դրսի ժողովուրդ, ով ա նարան, ձեզ լափամանից օգտվողներ համարող նարան, ոնց կարագա իշխանության պարագլուխ, ու Օսիպյանը ոնց կարագա, ոնց եք դուք, ձեզ թույլ տա, դուք այնքան դենընգած հասարակություն եք, այնքան ծախված, այնքան նսեմացված, այնքան բեզակալագիչսկի տրապկեք եք, որ դուք կարակցակ Հայաստանի Հանրապետության գործող ու պիտի գործի, քանի հասարակությունը կանգնած նրա կողքին, ու հասարակությունն էլ մինչև մահ կկայնի, կմեռնեմ Տիգրան Նավդալյանի նման, վերջի խոսքս ասելով կմեռնեմ, ժողովուրդ։ Երեկ չի առաջի օրը ոչ մեկ Արցախից եկած այդ Ռոբերտա Սերժական կլանի դեմ ոչ մեկ չկար հրապարակում, մի հոգի լայֆանող էլ պարզվեց այսօր, որ եղելա, մենակ ես այդ ամբոխի դեմ առանց վախենալու լայֆ եմ արել ու պաշտպանել եմ մեր սևազգեստ մայրերին, բայց ոչ մեկ չի կայնել մեր կողքին, ուրեմն մենք կայնած ենք մեր ընկած ախպերների կողքին, մենք կայնած ենք հիվանդանոցներում ջախուխուրտելած ախպերների կողքին, մեր սուքը հրոպեն մեկ ավելանում է, թող հեղափոխություն լինի, թող լինի, թող վարչապետին հանեն, պատերազմը դադարացրեք, ժողովուրդ ջան, դադարացնելուց հետո, երբ որ 18 տարեկանի 45-ի ողբը կանցներ, Նաիրա Զորաբյան կոչեցյալ, նոր Հայաստանի սկաշաղաղ հանրապետության հրապարակում ծափերի կոչ կաներ, որտեղ ես տեսե Աննա Գրիգորյանին վիրավորող, մայրական պարտականությունների դեմ վիրավորող կինը, այս սկաշաղաղ մայրերին կանգնի կոչ անի, որ պիտի ծափահարեք, ինչի համար եք ծափահարում, ինչի համար եք ծափահարում, պահեք այն կողմը ձեր կամերաները, 18 տարեկան կորուստված, ջախուխուրտելած սահմաններում
Թուրքիայի կողմից քլորով ու եսիմինչ գազերով վառված դիագի դեր չդարած ծնողներին է ծափահարում, որ լսեն։ Ինչի համար է ծափահարում։ Լավ գիտեք, որտեղ ենք։ Երեկվա ակտիվ ցուցարարներ, երեք օրվա ակտիվ ցուցարարներ, դուխիով, սելֆիներով, չգիտեմ, տակի զգեստներով մխիթարվողներ, մենք ստեղ ենք։ Նուժելի 18,000 դիտորդ ունեցող խոսացող մարդուն, շան նման հաչացող, զինվոր պահանջող մարդուն, 18,000 հոգի լսմա, դուք չեք լսում, դուք չեք տենում, որ դուք պահանջել եք, իբր զինվորը չի կայնելու Փաշինյանի կողքին, զինվորը էլի չի կայնում Փաշինյանի կողքին, զինվորը կայնումա իր կայնողի կողքին, ձեզովա թույլ տվել այս կորոնավիրուսի ծանր ժամանակահատվածում բժշկի հոգսը ավելացնեք, ոստիկանության հոգսը ավելացնեք, ձեզովա թույլ տվեք քաղաքական գործիչին 10 տարեկան թե 8 տարեկան երեխեն մեջը հրահրեք, ավտոն շրջեք, իջացնեք մարմնային վնասվածք, հասնեք։ Եթայք Շուշի, բա դուք չեք տենում Շուշի եկած տղերքը, դուք որ իմ սելֆիների տակ, բաների տակ, այդ ինչ է անտերի անունը, լայֆերի տակ գրում եք, թե տղերքը Շուշիից չեն եկել, ուրեմն, եթե դուք չեք հավատում, որ ստեի տղերքը Շուշիից չեն եկել, առնվազը այնքան հավաստի աղբյուրներից եք խոսում, որ ստեղի տղերքը առնվազը եկել են ձեր տան կնանոց ծոցից, դուք էլ չեք նկատել, որովհետև դուք քաղաքական դաշտում աթոռներ եք շրջում, Ռոբերտա Սերժական կլանն եք վերականգնում, մի բան, որ չի վերականգնվի երբեք։ Հերիք եղավ, բոլ եղավ, հարգեք մեր երաբլուրը, հարգեք մեր ծնողներին, Արցախից եկած հայություն, 45 օրա ձեր առաջ խոնարհվում ենք, բայց դա չի նշանակում, որ հրապարակում պետք է բոյկոտումներ անեք, հրապարակում չէ, կներեք, դուք դուխ չունեցաք մեր 17 կուսակցության թափթփուկների հետ ներգայանալ հրապարակ, որովհետև որ մի րոպե հոպարջան կներեք, որովհետև դուք լավ գիտեիք, որ տղերքը, այս գարի պես տղերքը, իրանց աղբերների փրթիկ-փրթիկ դիագը տեղափոխելով, կեսին էլ մանգարով, դարել են անտարի գազան ու ձեզ կձևավորեն։ Մեզ հանգիստ թողեք, մեր սուքը հարգեք, լռեք, երբ որ կհասունանա ձեր չկայացած հեղափոխման օրը, այն ժամանակ էլ կգաք ու հեղափոխություն կանեք։ Մենք կայնացենք Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողքին, անգամ քաղաքը հանդարտ հանգիստ վիճակում է, չի խառնվում, սա Փաշինյանի համար հեղափոխություն չի համարվում, դուք նախկիններդ մեր քաղաքական դաշտ դու մանելու ոչ մի բան չունեք, բացարձակապես դուք չունեք, առաջնորդել չունեք, խայտարարված են կարգի հունից մի հանեք, որ ձեզ բարոյական այլ բաների մեջ չշաղաղեն, մեզ հանգիստ թողեք մեր սկի հետ, անգամ ես ելույթը ամոթա, ես ինքս նոր տեղեկացել եմ իմ հարազատներից, որ ես կորստի տեր եմ դառել, բայց բոլորն էլ իմ կորուստն են, մենք Փաշինյանի կողքը կանյաց հասարակությունը, այս տարիքով մարդկանց կողքը կանյաց 20 տարեկան աղբերների զինվորների կողքը կանգնած հասարակությունը ամսի 27-ի երեկոյան արդեն դարելա սկավոր, մեզ հանգիստ թողեք, ինչ որ վարձակալական ստեղ չեմ իմանում, գլխականակ չի ապահովում, չկա նման բան, ունի ցույցի հատուկ ռեսուրսներ, ժամ, օր, պատարակ, համաձայնություն, անօրինական 30 քանի տարի նսեմացրած ժողովրդին թալանած, կողոպտած մարդիկ ելել են զինվորի համար կռիվ եք տալի, դուք նախկին 17 կուսակցություններ, ինձ ասում են քիչ խոսա, ընկել ես քո հետևից, ուրեմն ասեմ ձեզ, ես ու իմ հետևը լրիվ ազատ ենք, կարակ գաք, ես ստեղ կայնած եմ, ես մենակ հրապարակում եմ էլ, ես ինքս նախընտրում եմ, մեռնեմ, ես մարդկանց կողքին ննջեմ, քանս թե ապրեմ ինչ-որ սրբապիղծների հետ, դուք խաղաղ պայմաններում 35 տարի եք ասել, ասում եք 26, 20 տարի կառավարման ընթացքում խաղաղ պայմաններում չոքած ներողություն եմ խնդրում ու ասում եմ, ավելի շատ կորուստ եք տվել ու ավելի երիտասարդ պակալենի եք վերացրել, քան ստես քաղաքական պատերազմի ժամանակ, այս համաշխարային պատերազմի ժամանակ, իմացաք, ավելի շատ կորուստներ եք տվել, դու Ռոբերտա Սերժական
Klan, Manvel, Dot, Bolorot, Bolorot, Jesem, Zesdasem, Hayastani, Handra Petuzian, Bnakic, Avakian, Rustam, Jeresun, Hingatari, Abraz, Hayastanum, Wotschmi, Pastazi, Dakumen, Chunetsatz, Bolorit, Tanjank, Nerdus, Sadrank, Nel, Tesatz, Hasarakutian, Amenakarevor, Masnik, Zavusuk, Tesatz, Heidenikin, Kamarvam, Vorderes, Teste, Azatutian, Raparakum, Zapel, Hanschi, Jerablurumel, Merharganki, Turki, Shepor, Zaine hanchi. Vordeh este senaria Zorabian Kochetial. Vordeh este senaman ban. Utrope heto hel nu manglume. Khagakakan trapka es du. Voch mi ban phagag zeri mesh thogel petchi. Yete duk dersi hayutyun inzi kochek anan vor yes lrem in sire mek ins harg mek vakh mek im an vtangutyan mar. Steh. Ha. Dersi hayutyun tanjvma. Dersi hayutyun artsun khatapm. U im shnoriv. Թքմա 17 կուսակցության երեսին, կարակ մտնեք, լայֆերի մեջ տեսնեք, դրսի հայությունը կայնացա Հայաստանի Հանրապետության, ոստիկանության, պատգամ մարմինների կողքին, պրծավ գնաց, այսքան բան, շատ լրատվական միջոցներ են հարցազրույցներ վերցրել ինձանից, սա էլ ասեմ ձեզ, եթե կուզեք նկարեք, կուզեք մի նկարեք, լուսավոր Հայաստանի, կարմրագլուխ են լրբից բռնած ու բոլորը կտրել են, կրճատել են, փոխ վերադարձրել են նենց, վերաձևակերպել են նենց, որ մենք դեմ ենք Փաշինյանին, ոչ, կարակ այդ լրագրության այդ բաները չտարածեք էլ, մեզ ճանաչում են, մենք ամսի 27-ից Փաշինյանի հետ տանջված, տառապած, մեր համար կյանք տված, արուն թափած, բայց դիագի տեր չդարած ծնողների կողքին կանյած ենք ու կկայնենք մինչև վերջ, մինչև վերջ, թեկուս հեղափոխություն լինի, թեկուս ձեր 17 կուսակցության երազների մեջ Նիկոլ Փաշինյանը չղեկավարի այս երկիրը, միևնույնն է, մենք կանգնելու ենք Փաշինյանի կողքին, նախկին իշխանություններ, նորմալ քաղաքական գործիչ մնացելա Նիկոլ Փաշինյանը, մեկ էլ մի քանի ծեծվածներ, որոնց դուք եք ծեծել, դուք կերակ բոլոր այն նախկին իշխանությունների գլուխը, ում որ պաշտպանեց հասարակությունը, բայց այս ժամանակ չփորձեք որևիցե իշխանության, գործող իշխանության մազի կողքով արագ անցնեք, չփորձեք մեր գլխին անել հոկտեմբերի 27, մենք մինչև հիմա մխկտմենք Դեմիրճան ենք պահանջում, մենք մինչև հիմա Սպարապետ ենք պահանջում, մենք մինչև հիմա հոկտեմբերի 27-ի ողբն ենք ողբն, մենք ես են սնիկերսներն ա, ես էլ են զովվածի մայրերն են, անկախ նրանից մենք բոլորը զովվածի մայր ենք, որ Զորաբյանի քամագը պահող տանջված արնակամ եղած զինվորի համար Զորաբյանը թքմա սնիկերսների վրա, Զորաբյան մենք թքմենք ընդհանրապես քո գերդաստանի վրա, եւ քու դուրս եկած մուտքի դեմը, դու պտի դուրս չգայր երկրագուն, ձինս կտրեմ, որովհետեւ գիտեք որ դիակները պտի ֆուրերով վերեք, ֆուրերով, դուք եք կանդել ես երկիրը, ստեղ բայց ու խոսացողներ չկա, քաղաքական պրաստիտուտ եկեք, քանի այդ նման շատանը մա, քանի այդ նման դարձման դունդ,